Եվ պատմության ընթացքում ըստ էության եղել են դեպքեր, որ մեր պետությունը նվաճվել եւ փաստորեն դադարել է գոյություն ունենալուց, սակայն այս երևույթը միշտ ի վնաս մեր քրիստոնեական ընթացքին է եղել։ Սա շատ հետաքրքիր երևույթ է հայոց պատմության մեջ։ Օրինակ, տեսեք, շատերը ասում են, որ երբ որ պետություն չի եղել, մեր եկեղեցին պետության դերն է կատարել։ Այս վերլուծությունը ճիշտ է, բայց կիսատ վերլուծությունը, ի՞նչ եք կարծում, դրդադ թագավորի ժամանակ պետություն չկար, կար։ Իսկ պետության կազմակերպիչը ասու եկեղեցին էր, ինչու որտեվ Գրիգոր Լուսավորիչ դրդադ թագավոր, երկուսն էլ հավատացյալ մարդիկ, եւ ամեն ինչ ու ջանք կործադրում էին, որպեսզի ասու պատվիրաններին համապատասխանի ընկերային կյանքը։ Հետևաբար այնպես չի, որ պիտի Գրիգոր Լուսավորիչը կամ այսպես իր դեմքով ասենք եկեղեցի, հա, պիտի սпасել, որ պետությունը երբ պիտի դադարի գոյություն ունենալուց, որ պետության դեր կատարի։ Ոչ, սա թերի մեկնություն է, սա կիսատ մեկնություն է։ Երբ որ մենք պետություն ենք ունեցել, եկեղեցին այն ժամանակ էլ քրիստոնյա պետություն է կազմակերպել։ Դրա համար այս առումով ես կարծում եմ, որ այստեղ երբ որ դրվում է հակադրություն, պետություն եկեղեցի հակադրություն, սա անառողջ հիվանդագի և սխալ հակադրություն է, որտեղ գիտեք, եթե պետության ներկայացուցիչները, օրինակ 301 թվին արքան, հիմա ընդունենք նախագահ կամ վարչապետը, հակադրություն ունեն եկեղեցու հետ, այսինքն եկեղեցին ուրիշ մի բան է, իրենք ուրիշ մի բան, այդ դեպքում արդեն իրենք ինչ են, չգիտեմ ինչ են, իրենք եթե եկեղեցու զավակ են, այդ դեպքում ինչպես է լինում, որ իրենց համար չի եկեղեցու օրենքները, Հիսուսի օրենքները, Աստծո օրենքները, Աստծո պատվիրանները, այստեղ մի կեղծ հակադրություն կա, որը ըստ էության ներսից քրիստոնյություն է քայքայում, սա քարոշա մեքենա է, աշխարհիկություն, աթեիզմ, անաստվածություն եւ այլն, անաստվածությունը արդեն մի յուրահատուկ դիվապաշտկրոն է, բայց աշխարհիկ կոչեցյալ այս վերլուծությունները շատ մեծ վնաս ու վտանգ են ներկայացնում քրիստոնեության համար։ Դրա համար կարծում ենք, որ ամեն կեղծ հասկացողություն մեջտեղից պիտի դուրս գա։ Քրիստոնյա ենք, ուրեմն քրիստոնյա բար պիտի ապրենք, կապ չունի, թե քահանա ենք, նախարար ենք, նախագահ ենք, վարչապետ ենք, պահակ ենք, տնօրեն ենք, առևտրական ենք, ինչ ենք, քրիստոնյա ենք, ուրեմն Քրիստոսի օրենքը մեզ համար օրենք է, Քրիստոսի պատգամն ու պատվիրանը մեզ համար կյանքի ճամփա է։ Հետևաբար այստեղ գիտեք, այսպես ինչ որ սեփական անձը լինելով կնքված քրիստոնյա դուրս նկատել, այսպես հարևանցին, այ եկեղեցի, քրիստոնյություն, սա շատ կեղծ ու վտանգավոր բան է, այստեղ հոգևոր կյանքի կորուստ կա, այստեղ Աստծուց բաժանում կա, այստեղ սատանայի ճիրանում ու ճանկի մեջ հայտնվելու լրջագույն խնդիր կա։ Դրա համար կարծում եմ, որ 21-րդ դարի քրիստոնյաներս այս հարցերի վերաբերյալ պիտի խոհեմ լինենք, պիտի մտածենք, չէ՞ որ Աստծուց է տրված բանական կարողություն։ Եթե դու հավատացյալ մարդ կարողանում ես մտածես, ուրեմն իմացի, որ քեզ մտածելու կարողությունը տվել է Աստված եւ տվել է ի բարողություն քեզ, քո անձի, քո ընտանիքի, քո երկրի, եւ ոչ թե մտածելու կարողությունը տվել է, բայց մենք չմտածենք եւ դրսից ներմուծ են մեր մեջ, քայքայեն մեր սրբազան հավատքից եկող կենցաղը, հայ քրիստոնեական կենցաղը, հետո բերեն հասցնեն մի եզրագծի, որտեղ դու մեխլու արդարությունը արդեն սկսես չզանազանել, եւ սա շատ վտանգավոր սահմանը լինի
որ դու գնաս մեղքի մեջ, հետո մեղքն ու անօրինությունը վերեն օրինականացնեն։ Եվ օրինականացրեցին ամբողջ տակնու վրա եղավ, եւ այսպես աստիճանաբար քայքայելով վնասելով, չգիտեմ ուր տանը, մարդու մարդու շնորհքից զրկեն։ Եվ այսպեսի երևույթներ շատ են նկատվում։ Դրա համար մեր կոչը, մեր հորդորն է, որպեսի մենք հայ հավատացյալ հայ քրիստոնյաներս մի անգամ լրջագույն եւ ուշադիր մտածենք, ինչ բան է քրիստոնյա պետություն, ինչ բան է քրիստոնյա Հայաստան։ Եվ դա Աստծուս տված բարիքն է մեզ համար, եւ այն բարիքը աշխատենք, որ չկորցնենք, որտեւ երբ որ Աստծուս տված բարիքը կորցնենք, մենք կտուժենք դրանից, անպայման կտուժենք, անպայման մեծ վնասի կգանք։ Թող Աստված օրհնի, իմաստնացնի մեզ եւ առաջնորդի, ամեն։